Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պատվարժան դատարան, ես իմ վերջին խոսքը դեռ անցած նիստին էի պատրաստել, ցավում եմ, որ նման որոշում կայացրեց դատարանը, բայց քանի որ դա պաշտպանեցիք այդ որոշումը, պարտավոր եմ ենթարկվել այդ որոշմանը։ Կան այլ հարթակներ, որտեղ պետք է վերջին խոսքը, որ անցած անգամ էի պատրաստել, այս անգամ այստեղ հիմա կարճ կասեմ մի քանի թեզեր ուղղակի։ Ուզում ասեմ, որ չեմ ընդունում ինձ ներկայացված մեղադրանքը, իմ կողմից կատարվածը հանցանք չեմ համարում, այդ կատարված արարքները փաստաբաններն են ակտիվ շատ ծավալուն անդրադարձել են դրան։ Ու իմ կողմից կատարված արարքների հանցանքներ չլինելու կոնտեքստում ուզում եմ եւս մեկ անգամ ընդգծել, որ իմ խնդիրը Հակոբ Ասլանյանի հետ անձնական չի, ինքն այդ պահին եղել է իշխանության մաս, ու իշխանության մաս, իշխանություն, որին ես համարում եմ, որ պատասխանատու եմ Հայաստանի լրջագույն խնդիրների համար, բայց ավելի մանրամասն չեմ ուզում անդրադառնալ, որ արգելքը ձեզ չխախտեմ։ Ես ընդամենը իմ կոշտ քննադատությունն եմ ներկայացրել իրեն միջադեպի ժամանակ։ Հակոբ Ասլանյանի ավտոբուսից իջնելուց հետո ավտոբուսում տեղի ունեցածի մասով ուզում եմ ասել, որ դա ոչ թե իմ կողմից անհարգալից վերաբերմունք ա եղել ներկաների նկատմամբ, այլ ճիշտ հակառակը, փորձել եմ ավելի հասկանալի լինել, բացատրել, թե ինչ կատարվեց։ Դատախազության կողմից ինձ մեղադրանքներ ներկայացնելը, միջդատական վարույթում իմ նկատմամբ խիստ խափանման միջոցների կիրառումը համարում եմ խտրականության դրսևորում ու ակնկալում եմ, որ դատարանը կկայացնի արդարացման վերադարձ։ Այսքան։